Szerintem megvágyam volt tényleg, de rocs koszka leszeng. Ja, mert szerintem vastam kipadrasztánk. Azt tudod, hogy Godrác hokine. Godrác u honar szírde hovasz, tuncsesz a narkér. Ճշմարիտ երկրպագողները երկրպագություն միտենեն հորո հոգիով ու ճշմարտությունով։ Վասնձի հայրն ալ իրեն այնպիսի երկրպագողներ ուզե։ Ասված հոգի է, և իրեն երկրպագողներն ալ պետք է որ հոգիով և ճշմարտությունով երկրպագություննեն։ Պարի է կոհանար դերոչմեն, և սամոս սերկու անվանըց, ով պարցրյան։ Արդավանց կու ողորմությունըդ ու քիշերները կու հավադարմությունըդ պատմել։ Ինչ ադուցանեմ դերոջ, անոր բոլոր ինձ իրաց պարությանը փոխարեն։ Փրկության բաժակը պիտի առնեմ ու դերոջ անունը պիտի կանչեմ, իմ ուխտերս դերոջ պիտի հատուցանեմ իր բոլոր ժողովրդին առջև, քոհության բադարակ պիտի մատուցանեմ քեզի ու դերոջ անունը պիտի կանչեմ։ Դերոջը դպեք, իր անվանը պարկը, ընձա արեք և անոր արջև եկեք, սուր պանտեսով դերոջը երկրպագությունն եք։ Շրագարդյուն զոհե աստուծով, և կու ուղթերը կադարե պարցրելույն, և նեղության օրը ինձի կանչե, ես կեզ պիտի ազատեմ, ուտուն զիս պիտի պարավորես։ Ես ողորմություն կուզեմ, և ոչ թե զոհ, ու ողջագեզներն ավելի աստծո գիտությունը։ Ու դեր աստվածդ քեզ մե ինչ կպահանջե, միայն թե ու դեր աստծ մեդ բախնաս, անոր ամեն ճամպաներում մեջ քալես և զանիկա սիրես, ու նաև ու բոլոր սրտովդ և բոլոր հոգվովդ ու դեր աստվածդ բաշտես և տիրոջ պատվիրակները և կանոնները պահես, զորոնք ես այսօր քեզի կպատվիրեմ, որպեսի քեզի աղեկը լա, ու բարձանքը դանիգա է, և կու աստվածըդ անիգա է։ Որդյան լան այս խոսքերը մեզի համար, և լավ է, որ բարգյամը լուր գենանք, և մեր սրտերում մեջ խնդրենք, աստծ մե, որ մեզի բաշտամունքի հոգին դա, և մաքրե մեր շրտները, մեր սրտերը, մեր խղճերը, մեր միտքերը, որպեսի գրնանք մաքրության վիրարչևը գենար զինքը բաշտելու համար։ Ով դեր ընդունեմ էր անգերց պապակը և Արկը կեզի է բան, ամեն։ Կրնանք նստիլ։ Եվ առանց խդրության, բոլորսը մեր ծայները պարձացնենք պարապանության համար։ Այս գույները եղբայները մեզ գարաշնորդեն, մեր պարապանության երկել երկելված են։ Առանք ոչ են գրնար դեստել, երնց երկարաններ ունին, և երկարաններում հայդարակիրներում մեջ կրված են թիվերը, այդ թիվերում հետևին։ Բոլորսը մասնակցինք առանց համը սևանալու, բոլորը սար մակցակցինք այս պարապանության։ Bye.
դե զինքը կպնդրենք, ուրեմն զինքը պիտի կտրենք, այս էր խոսքը։ Աստծո խոսքը, որ Կիևը պիտի գտնենք 4, տակավորած 18-րդ գլուխին։ Սիան մեր մեջ հյուրապատ ներկայ է Հակոբ եղբայր Թորոսյանը, և իտ խնդրեմ, որ եկայացի երեցները մեկն է, իտ խնդրեմ, որ ընտերցում եմ վերջը պեմքա և աղոտքով մեզ դերոր չարաշոն։ Առաջին յոթ համարները։ Իսրայելի թագավորին Էլայի որդին Օսեին երկրորդ տարին, Ուտայի ակազ թագավորին որդին Եզեկիան թագավորի համ։ 25 տարեկան էր, երբ թագավոր եղավ, և Երուսաղեմի մեջ 29 տարի թագավորություն հրավ։ Անոր մոր անունը Աբիա էր, ու Զաքարիային աղջիկն էր։ Իր օրը Դավիթի ռազին պես դերոջ առջև ուղղություն հրավ։ Ասիգա բարձր դեղերը վերցուց ու արձանները գոդրդեց, և աստարովտի գուրկերը գոդրդեց, և Մովսեսին շինած պղնձե օձը գդոր-գդոր հրավ, քանզի մինչև այն օրերը Իսրայելի որդիները անոր խումբ կծխեին, և Զանիկա Նեեստան գոչեց։ Անիկա Իսրայելի դեր աստծույն աբավինեցավ, և անգե երկը Ուտայի բոլոր թագավորներու մեջ, անոր նմանը չեղավ, ոչ ալ անգե առաջ եղողներու մեջ, դերոջը հարեցավ, և անոր եդևեն չխոտորեցավ, դերոջը Մովսեսին պատվիրած պատվիրանքները պահեց, ուստի դերը անոր հետ էր, և ուր որ երտար հաջողություն գտներ, Ասորեստանի թագավորեն ապստամբեցավ, և անոր ծառայություն չրավ։ Դեր որտե և խոսքին ընդերցումը համեցեք։ Քեզ մեր օրհնյալ երկնավոր հայրը, բոլոր սրտով գոհանում եմ քեզ մեր օրհնյալ Իսուս, որ դու առաջնորդեցիր տղարիս մեր սիրելիներին միանալու, և քո զավակներիդ հետ միասին քո սուրբ և մեծ անունդ կառավարելու, ով օրհնյալ Իսուս, հիմա խնդրում եմ քեզանից, մեկ անգամ ևս երկինքի պատուհանները բաց արա, և քո արդ օրհնությունից թափիր մեր բոլորի վրա, և այս արավոտյան աշխարի բոլոր անգյունների մեջ, որտեղ որ քո խոսքը պիտի խոսվի, դուր որ անմահ հոգիներով դեր համար փրկությանում դառնա, որպեսզի շատեր գտնեն քեզ, որովհետևով դեր Իսուս դու մեզ սիրեցիր, և մեզ այնքան սիրեցիր, որ խաչին վրա քո սուրբ և պատվական արյունը թափեցիր մեր թան հոգիները փրկելու և քո զավակները դարձնելու։ Հիմա կխնդրեմ, ով սուրբ հոգի, քո ներկայությունով դով դեր մեկ անգամ ևս քո հայրական ձեռքդ մեկնիր մեր բոլորի վրա, և ով դեր բոլոր սրտով գոհանում եմ քեզ մեկ քո բահաբան ձեռքերը տարածելով մեզ ապահով առաջնորդեցիր, և այս արևոտյան մեկ անգամ ևս խոնարհվում ենք քո հայրական հզոր ոտքերի դարչև, և խնդրում եմ դեր Իսուս մեր բոլոր դժվարությունները, թերությունները պակասների համար ներող եղի, և մեզ քո սուրբ հոգիովդ լեցու, թո ինչ-որ պատկան պիտի դրվի այս արևոտյան, մեր հոգիների համար շինություն և փրկություն դառնա, որպեսզի քո մեծ և սուրբ անունդ փառավորվի, որին արժանի ես Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Բանակ մեր երկարան թիմ առաջին երկին, թիմ առաջին երկար եղանակով, բոլորը սվոտի վրա երկենք պատ և պատիր և զորություն թիմ մենք։ Բանակ մեր երկարան թիմ առաջին երկին, թիմ առաջին երկար եղանակով, բոլորը սվոտի վրա երկենք պատ և պատիր և զորություն թիմ մենք։
dastını yer ortaya gidiyor, hayrı dastını yerek. Ne oldu? Yerek hayrı dastını yer. Yerek hayrı dastını yer ortaya. Abril Yesus'a inç şun ortaya. Gibi yerek hayrı dastını yer. Let's go.
Marki bat bat turin amar. Ez meşader mıdaz en ners. Yete gan momankor da gavin ners mıdaz çen. Aba ov demne. Ava dana gan kyan gıdane. Aysor, yet bat kamı gelesen kusank. Sur pokin gökordze ait bisin erun sırdim meç. Որպեսի անոնք համոզվին եւ տներն Ամերիկայի միացյալ նահանգները այստեղ աստծո զավակների հետ միասին մեր տիրոջ սուրբ անունը փառատրեն։ Երբ պիտի գայինք, Հայաստանին պիտի բաժանվեինք, եկեղեցու բոլոր աստծո զավակները արցունքներով մեզ հետ միասին միացան եւ բաժանվելու ժամանակ խնդրեցին, որպեսի իրենց ողջունները հաղորդենք ձեր բոլորին։ Փառք մեր ամենակարող Աստծուն, անշուշտ ես այսօր պիտի պատկամ չդամ, սակայն պիտի գամ մի օր, որ անշուշտ ձեզ հետ պիտի դամ այն պատկամը, սակայն այսօր ես կուզեմ միայն իմ վկայությունը տալ ձեզ, որպեսի օրհնություն դառնաք շատ անմահ հոգիների։ Ես փոքր ժամանակ անշուշտ լսել էի Աստծո խոսքը, իդեի որոշ ճշմարտություններ, սակայն երբ որ մեկնեցինք հայրենիք Հայաստան, այնինչ որ ունեի իմ մեջ, բոլորը ինձ մե հերացան, որովհետև ես այլևս չկարողացա ճշմարիտ ճանապարհի մեջ քայլել, այլ սկսեցի աշխարհի գնալ և մեղքերի մեջ. Սակայն ես երբեք չգիտեի, որ Իսուս ինձ շատ էր սիրում. Այդ հասկացա այն ժամանակ, երբ որ մեր փրկիչը Իսուս ինձ այցելեց հիվանդ վիճակի մեջ, մի քանի տեսակ հիվանդություններով կտարաբեի և ինձ ուղարկեցին տուն, որպեսի տունը մեռնեմ. Հերու էի Աստուծմէ, սակայն մահը երբ հարցագեց իմ վրա, շատ դժվար էր մեռնելը, ես ինքս կուզեի մեռնել այդ ցավերի մեջ, բայց երբ մահը եկավ, չէի ուզել մեռնել, որտեղ շատ դժվար էր։ Երբ որ կտեսնեի իմ աչքերով, ինչպես սատանաները կհարցագեին իմ վրա և ինձ կխեղդեին, բայց այս բոլորի մեջ չգիտեի թե ինչու և ինչպես Աստված ինձ շատ սիրեց, իմ հոր եղբայրս, որ միշտ կմոդենար և ինձ կասեր հավոք տղաս, այլևս տուն պիտի չապրիս, սակայն Աստծուն դարձիր և Աստված կրնա քեզ այցելել և քեզ ողորմություն ունել, բայց այդ հավատքը չկար իմ մեջ, չէի կրնար Աստծուն կանչել և չարերը կհարցակվեին և չէին ցկեր, որպես ես Աստծու անունը կանչեի։ Եվ ահա մի գիշեր, հունվար ամսին էր 27 թվին, կզգայի, որ այլևս ես պիտի մահանամ։ Հանկարծ հիշեցի իմ հոր եղբոր միայն մեկ այս խոսքը, որ ինձ ասում էր Հաբոբ Աստծուն կանչիր։ Անշուշտ այդ գիշեր ես արցունքներով, առաջի իմ աղոթքը եղավ այս, ով իմ հոր եղբայրս Աստվածը, ոչ թե իմ, եթե դու գաս ինձ փրկիր, ես քեզ կհավատամ։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այն գիշերներ, երբ Հիսուս երազով ինձ այցելեց, հիվանդ անգողնում բարգած ձովի ափին, հին տեսակ հիվանդություններով կտարապեի, և հանկարծ տեսա, մեկը գալիս էր օվկիանոսի վրայով քայլելով թևի ինձ, սակայն ես չգիտեի, թե ով էր այդ, բայց մեծերը լսել էի, որ հոգիար կա, և ես գիտեի, որ հոգիարն է, որ գալիս է իմ հոգուն տանը։ Չէի ուզեր, որ նա ինձ մոդենար, բայց քայլելով ձովի վրայով գիշեր էր, լուսնյակ գիշեր, այնքան գեղեցիկ մի տեսարան, թրախտային մի վիճակ էր, և նա մոդեցավ ինձ քայլելով, և իմ բոլոր հարազատները ինձ շրջապատել էին, որ արդեն մեռնում եմ, բաժանվում եմ այս կյանքին։ Երբ որ ինձ մոտեցավ, բոլորը ինձ թողեցին և հրացան, ես մենակ մնացի։
տեսնեմ եկավ ջրյապին եւ ոտքի մեկը դուրս հանեց նայեց իմ երեսին եւ ժպտաց ու հանկարծ իր ձեռքը մեկնեց իմ գլխի վրա դրեց եւ տեսնում եմ իր ձեռքի մեջը արյունոտ երբ դրեց իմ գլխի վրա այն պահին մի մեծ զորություն մի հուշ նրանից փոխվեց իմ մեջ մտավ Եվ հանկարծ արթնացավ դեսա երազեր։ Ամբողջ մեր սենյակը լույսի մեջ էր։ Քնդրում եմ չկար այևս։ Սակայն այն օրվանից բժիշկները, որ ինձ ասել էին ամենաշատը 3-5 օր կապրի, եւ փառք իմ ամենատարող Աստծուն ես 5 օրից հետո ոտքի ելա։ 57-րին պետք է ես չլինեի այս աշխարհի վրա, բայց տակավին գամ Եվ գծարայեմ ամենակարող իմ Աստծուն Հիսուս Քրիստոսին, որ ինձ կյանք տվավ, եւ այսօր գիտեմ, սիրելիան աղքիներ, որտեղ ես մեռնեմ, ես կլինեմ երկինքում իմ ամենակարող Հիսուս Քրիստոսի մոտ։ Փառք մեր Տիրոջը, որ նա շատ էր սիրում ինձ, եւ այսօր էլ Հիսուս տաղավին սիրում է մեզ, սիրելի աղքիներ, ես ուխտավոր եմ իմ Աստծուն, ծարայում եմ հայրենիքի մեջ, Ամբողջ Հայաստան աշխարհով մեկ, գյուղերով մեկ, ուխտավոր վազում եմ այս վիճակի մեջ, եւ շատ հոգիներին փառք Տիրոջը վկայում եմ, եւ շատեր այսօր քդել են այն Հիսուսին, որը նա մեր փրկիչն է, որ նա խաչին վրա իր սուրբ արյունն է թափել մեր բոլորի մեղքերի համար, որպեսզի ամեն օր անոր հավատա չկորսվի, հավա հավիտենական կյանք ունենա, Փառք ամենակարողին, որ այս հավիտենական կյանքը ինչով կարող է մարդը ձեռք բերել, հարստությունով, գիտությունով, իմաստությունով, ոչ մեկ բանով, սակայն դեր Հիսուս այսօր սիրելիներ տադավին սպասում է շատերին, որպեսզի ով որ խոնարհվի Տիրոջ առջև, նա երբեք պիտի չթողնի նրան, որովհետև Աստված շատ է սիրում մեր բոլորին, նա սիրում է մեզ, Թեպետ եւ մենք չենք սիրում նրան, սիրելի անմահոգիներ, փառք Տիրոջ, որ ճիշտ է այսօր հայրենիքը մեծ նեղության մեջ է, ահավոր նեղություն, շատեր հացի գարոտ, բոլորովին տապություն, չերգություն չկա, բայց փառք ամենակարողին, որ այսօր հայրենիքի մեջ մեծ արթնություն կա, այս տարի միայն Երևանի շրջակայքում, մոտ 170 հոգիներ մկրտվեցին, բացի տարբեր Ստեփանավան գյուղական այլ տեղեր, եւ Տիրոջ սուրբ գործը կընթանա այդ մեծ նեղության մեջ, Բողոս Արաքյալի նման ես էլ կասեմ, նեղություններ եւ տարաբանքներ մեզ ավելի Հիսուսին կմոտեցնեն, եւ մենք այսօր պիտի խնդրեինք ձեր բոլորին, որպեսզի ավտեք հայրենիքի բոլոր Աստծո զավակների համար, մեր ժողովրդի համար, ժամանակները շատ մոտ են մեր կրչին Հիսուսի երկրորդ վերադարձը եւ Երանի այն բոլոր Աստծո զավակներին, որոնք ինչպես հարցը պատրաստվում է Թեսայի համար, այնպես հոգիներ պատրաստվում են ամենակարողին դիմավորելու համար։ Թող դերը երբ որ գա, սիրելի անմահոգիներ, մենք հայրենիք են, դուք այստեղ են աշխարհի տարբեր երկրներ են, բոլորս միասին երկինքի մեջ մեկ անգամ եւս միանանք։ Այս նրանց, որ ինձ տվեցիր, նրանցից ոչ մեկը չգործվի, հապա որտեղ ես այնտեղ լինեն իմ աշակերտները եւ տեսնեն իմ հոր փառքը երկինքի մեջ, թող դերը մեր բոլորին արժանացնի երկինքի փառքի մեջ հավիտյան Տիրոջ անունը փառավորելու եւ երջանիկ կյանք շարունակելու ամենագարողին, շուտով եկողին, մեզ այս կյանքի դառնություններից ազատողին լինի փառք, այժմ եւ միշտ Հավիտյանս, Հավիտենից, ամեն։ Ես ուրիշ արիք նորով այն շուրջ կլինեմ և պիտի վկայեմ, թե քանի անգամներ Հիսուս ինձ ինքներեն հայտնել է, և մի արկով էլ մինչև դրախտի դուր եմ ասել Տիրոջ հետ միասին, ուրիշ արիքով պիտի կապել։ Շնորհակալություն այս բոլորին։ Բարական են կարող կերպարև, դրանոսնակերես եր ուծարայությունց արդյունավորն է, Եմ ուներ սարգալոցները աջատ է մեր ձեմ։ Մեր ներները կեզիք վստայինք, ու մեր հայր մեզ,
դու մեր բժիշկն ես, դու ամենագարող ես, դու ամենաքեդ ես, դու մեր սրդերուն մեջի կարմիրները գարտաս, գիտես, մեր վիճակները մեզ մելավ գազ կնաս, եվ մակու արջև դու կանք մեր բոլոր նյութերով, մեր դժվարություններով, մեր ախտերով, մեր դարաբանքով, մեր հոգերով, կու արջև դու կանք, եվ ամենը գուզենք կու արջև տնել, եվ թեթևցած, եվ խաղաց, եվ ուրախացած հեռանալ, դեր գաղոտեմ նաև հայրենիքի համար, հայրենիքի մեջ եղող գործին համար, անոնց համար, որ նոր աբաշխարած են, մգրդված են, այն անձերուն համար, որ գաշխատին, գծարայեն, գվգայեն, գկարոզեն, գայցելեն, մասնավոր ապար այդ նեղ և անցուկ և դժվար պայմաններում մեջ դեր օրդնեց իրենք, իրենց աշխատանք արդյունավոր է, եւ անոնք, որ պրգվեցան և կուծավակներ դարձան, զարոնք հաստատ պային, նաև ընդունի մեր այս նվերները, որ անգերձոր ենք ուզենք կեզի դալ, մեր շահաձեր և մեր աշխատանք են, որուն համար դարձյալ կեզի երախտաբար դենք, որ դեպ տում մեզի գյանք գուդաս, ուժ գուդաս, կարողություն գուդաս, աշխատելու, վաստիգելու, Եվ գուզենք, որ այդ տրամը, որ քուք դե քեզի վերադարձնենք, կանով դեր Հիսուս, ամեն։ Ես երբեմն եմ ժողովրդին նամակներ և քարտեր ստանամ։ Եվ այդ նամակներով քարտերով մեջ սիրելի եղբայրներ քույրեր, ինձ անտիպ իրենց սերը գայտնեմ, իրենց կնահատությունը, կսեն թե ողտվին իմ սպասավորութենես, իմ քարոզներես, իմ սերգողություներես, և ինձի առողջություն երկար կյանք կմաղթեն, և զիսկ վստահեցնեն, որ ինձի համար գաղոթեն, Ես երախտապարտ եմ, բոլոր այդ եղբայր քույրերուն, իրենց ազնվության համար, իրենց այդ անգերձ զգացումներուն այդ քնահատության համար։ Բայց այդ քնահատությունը մասնավոր արժեք կստանա, երբ 5 տարեկան բզդիկ աղջիկեմ ուկա։ Եմ պիտի կարդամ այդ նամակը, որ այդ բստիկ աղջիկը ինձ ներգած է, և զինք թեմ պիտի կանչեմ, որպեսի դեսնեք. Դիր բատվելի Բամբակյան, I love you, բսիրեմ քեզ. When are you coming to our house? Մեզ երբ պիտի այցելես։ When you come, I give you a card. Երբ գալոր լաս, քեզի քարտում գիտամ։ Եկեղեցին լավ պատկան գուտաս։ Ուզեցի այս նամակը քեզի քրել, երբ որ քեմ ելես և պատկան գուտաս կսիրեմ։ Հիմա շատ չեմ հասկնար, բայց գիտեմ, որ Հիսուսին մասին կխոսիս։ Սամոս ալգգարտանք, մեզի լավ լսկե, մեզի շատ լավ բատվելի ես։ Thank you, որ միշտ լավ կարոզ գուդաս, լորի աբանչյան։ Այդ
Mayrer Hayrer, Vorum Gansam, Ait Badverin. Kırgetsek Zermanum Nergirar Nuretum Rots, Vorbesi Altsovache, Sorbin, Buzdik, Dariken. Zer Badani, Drakner, Achtschner, Badani Astro Getsek. Vorbesi Altso, Jampanerum Mech, Kalel, Sorbin. Yehima Kich mutarnang astrohos kindesning das was inch guni selik mezi aisardu Israeli harabain takavorotyan badmutyan mech mikani lav takavor neru gahantibink yevanon sve megnal yesegya takavorne Հայրը ակաս շատ օրնագելի մեկը չեր, բայց մայրը ապյա Զաքարիայի աղջիկը։ Պետք է աստվածա վախ մեկը եղացլա, և իր զավակը այդ վախով և աստո ճամփաներու մեջ մեծուցած լա։ Ասիկա գպաստե, որ մայրեր շատ կարևոր թեր կգադարեն իրենց զավակներուն նկարագրի գազումության մեջ։ Այս երիտասարդը 25 տարեկան էր, ինչպես կարդացին, երբ թագավոր եղավ, և 29 տարի Երուսաղեմի մեջ թագավորություն հարավ։ Նաև իր մասին կարդացին, որ Դավիթի շավիղներուն հետևեցավ, Իսրայելի դեր աստուծույն հարեցավ, աստծո պատվերանքները գադարեց և դերնալ իրեն հաջողություն շնորեց իր բոլոր գործերուն մեջ։ Եվ սրբազան պատմականը գշարնագե և իր մասին գվգայի լսելով, անգե ետկը հութայի բոլոր թագավորներուն մեջ անոր նմանը չեղավ, ոչան անգե առաջ եղոներուն մեջ։ Այս թագավորին մասին ընդարձակ դեղորդյուներ կգտնեք 4-որ թագավորած 18-20 կլուխներու մեջ, 2-որ մնա ծորտած 29-33 կլուխներու և եսայա 36-39 կլուխներու մեջ։ Եսեկյա հարեգարքիչ թագավորմներ, դաջարին կոց թրները պանալդվավ ծիրության եղած կահաննաները և բրևդացիները հավակել դվավ, դաջարը մակրել դվավ և ողջագեզներու և ընձաներու և ձեսերու թրությունը վերահաստադեց Երուսաղեմի մեջ։ Հետո որոշեց Սադիգը դոնել և այդ ուղությամ հրավեր դրգեց Իսրայելի 12 ցեղերուն, որպես Երուսաղեմ կան Սադիգը դոնելու և անոր հետևով մեկ շաբթվա փաղարճա գերած դոնը։ Կգարցանք, որ իսրայելցիներն ոմանք ձաղրեցին այս հրավերը հերողները, բայց ուրիշ շատ էր Երուսաղեմ կացին և այդ դոնը գադարեցին և այնքան մեծ հաջողությամբ, որ 7 օրվա վրա 7 օր ևս ավելցուցին և մեծ ուրախություն դրին։ Եվ այս դոնագադարությունը այնպեսի խանդավառություն ստեղծեց ժողովրդի մեջ և այնպեսի նախանցախնդրությունը աստուծո հանդեպ, որ կացին ուր որ գուրքեր կդան, զանոնք գոդրեցին, սեղանները պլծուցին և գրաբաշտյան հետ առնչուննեցով բոլոր պաները երգրեն վերծեցին։ Ասիկա հոգևոր արդնության արդյունքն էր։ Երբ
հոգևորակ դություն գլա գուրքեշ գգոդրվին։ Գուրքեշ մեջտևեն գվերցվին գանդետանա։ Եվ այդ արիտով ես եգյա մարկարե պանմ ըրավ, որ հասարակ ժողովորդը պիտի չի համարցագեր այդ պանը ըներ։ Մովսեսի անավադին մեջ շինած բղիցե օծը գդոր գդոր ըրավ և ասավ ասիգա ուրիշ պան չէ, եթե ոչ նեստամ, այսինքն բղիցի գդորը։ Ինչ էր այդ բղինցե օծը։ Անավադի մեջ իսրայելի ժողովուրդը աստծո թեմ դրդնչեցան։ Եվ իբրև բադիշ աստված դիզիչ թունավոր հայտով օծեր դրգեց ժողովուրդին մեջ, և այս օծերը սկսան ժողովուրդը հայտել և մերցնել։ Եվ ժողովուրդը երբ անդրադարձավ իր մեղքին, աղաչեցին աստուծո, որ այս օծերը ետ դրգե իրենց եկած տեղերը։ Եվ աստված, որ ընդհանրապես իր փառկության բորմություն և շնորք գխարն է, լսեց ժողովրդին այդ աղոտքը, և Մովսեսի պատվիրեց, որ բղինցե օծ մշին է, և բարձր ծովի մը վրա տնե, և ժողովրդին ան, որ օծերեն գխայտվի, թող այդ բղինցե օծին նայի, և գիտը բրիշկվի, և ճիշտ այդպես արով եղավ։ Եվ երբ ժողովուրդը պիտի շարունակեին իրենց ճամփորդությունը, այդ օծը արին իրենց հետ դարին, և իբրև հիշատակ պահեցին 700 դարի այդ օծը հյուրասիրություն վայելեց իսրայելի ժողովրդի մեջ։ Եվ իբր հիշատակ առարգայական թասմոներ սորվեցնելիք, և ծնողներ գարնեին իրենց մանուկները գտանեին, և այդ օծը գծությունեին, և իսրայելի անապատային ճամփորդության փորձարությունները իրենց կպատմեին, և այդ օծը պատկամ ուներ, և այդ պատկամ շատ բարձ էր, որ մենք պետք չէ աստծո թեմ դրդնչանք, պետք չէ աստծո գարկատրություններուն նախախնամության կանկադինք, առարգենք, եթե այդպես ընելու լանք, մենք ալ նույն պախտին գարժանանանք, այս էր բնինցե օծին սորվեցնելիք պատկամը։ Եվ ժամանակի ընթացքին իսրայելի ժողովուրդը աստուծմե հերացան, զաստված մորցան, դաճարը երեսի վրա ծկեցին, ողջագեզներով և ձեսերով, ընձաներով այլևս չհետաքրքրվեցան։ Եվ ոչ միայն այնքան, այլ նաև իրենց տրացի գրաբաշտ ժողովուրդներուն, դոներուն հաճախելու սկսան, և անոնց մե գրաբաշտություն սորվեցան, և ժամանակը վերջը այդ գուրքերուն և իմասնավորի աստարովթին սկսան խունտ ձխել և երկրպակություն ըներ։ Այդպես կսե իսրայելի որդիները անոր խունտը ձխեին, չորորդամարի մեջ այդպես կարտացինք, և ասկա շատ սավալի երևույթ մներ, աստուծո ընդրյալ ժողովուրդը, որ աստուծմե բազմաթիվ շնորհներ և որդներ վայելած էր, աստծո հոգատարությունը, աստծո պաշտպանությունը, և այդ կամ փարիքներ վայելել է ետքը, գրնակ դարձնեն աստծո, մորնան զասված, այդ աչիպավեր
Yersan Gurker başten asga wagi nahadinter panarkan en syuter asga Yehova astoten. Yevasor meç İsrailiş oğulta şat şat ansavarin. Երբ մարդիկ իսկական աստուծո ներկայության գիտակցությունը գործընցնեն, իրենց մտքին մեջ շփոթությունը հարաճ գուկա, և կսկսին սխալ տալել, չեն գրնակ իրերը զանազանել պետք երածին պես, և սխալ եզրագացություններու կանքին. Եվ այսպես եղավ Իսրայելի ժողովրդին, մինչ մեկ գոմեն Իսրայելի ժողովուրդը թրացի ասկերու գուրքերը գվաշտեն, կտնվեցավ թասագարկմա Իսրայելի ժողովրդեն, որոնք այդ գրավաշտությունը մեղ և սխալ նկատեցին, Եվ ասին աստված չնե, որ մենք գրավաշտ ըլլանք, բայց ըրին պանմը, որ անոնց ըրածեն դարպեր չեր, բագաս չեր, և ինչ էր իրենց ըրածը, բրինցե օծը ըսկսամ իպրև զաստված բաշտել. Բայց այս բարակային իրենց արդարացումը այդ էր, որ իրենք գվաշտեին պանմը, որ Իսրայելի գրոնական դյանքին հետ ուղակի առնչություն ուներ, իրենք գվաշտեին պանմը, որ հոգևոր բնույթ ուներ, որ Աստված պատվիրած էր, որ Մովսես շնաց էր, որ իր արժեքը պաստած էր պազմաթիվ թունավորված մերնելիք հիվանդները բժշկելով։ Այս էր իրենց արդարացումը։ Եթե այս օծը թանկարանի մեջ պահվեր իբրև վանմական արժեք ներկայացնող պարարգամը գրնաշալ օգտակարը լալ կալիք սերուտներուն հոգևոր թաստիարակության համար, որովհետև իսկապես պատգամ ուներ, բայց երբ վաշտամունքի առարգած արձավ, ժողովրդին առջև թագարկմը եղավ, և ժողովրդին գրոնական դյանքին վտանգմը և սպառնալիքմը պետք էր մեջտեղեն վերցվեր ամեն քնով, հոգ չէ, թե նշխար մնե Իսրայելի հին դյանքին թանկագին հիշատակմը, արժեքավոր հիշատակմը, հոգ չէ, թե այս բաները է, քանի որ իր վնասը օգուտեն ավելի է, պետք է մեջտեղեն վերցնի։ Եվ ողջ հողլա, Եզեկիա երդասար տակավորը, որ ոչ միայն այդ նախանցախնդրությունը, այդ նախացերությունը, այն նաև այդ քաչությունը ունեցավ։ Եվ զայն մեջտեղեն վերցուց։ Աստուծո նույնիսկ գրոնական և հոգևոր բնույթ ունեցող բարքերները գրնան այնպես չարաչար կործածվել, որ օգտակար ըլլալե ավելի վնասակար ըլլալ։ Եվ քանի շարունակենք բրինցե օծեր պաշտելը, մեր խիրճը այնպես պիտի խանցվի և վիճակը պիտի ստանանք, երբ մեկը մեր վաշտամունքին ծևին առարգելու ըլլա, զայն թշնամի պիտի նկատենք, պիտի սենք տուն հերետիգոսես։ Ինչ էր գրնան ըլլալ մեր բրինցե օծերը։
Bayın Selçer, Mayor Portsart Nürmeş. Tışmahtapar, Ays Bilince Otsa, Yeladzin Bes Dagavin Gıbaştıvi. Yeparakan Hedevyanne, Şat Dagner Araç, Aysikan Uteror Tarun, Yer Dagavin Bolis, Unagan Gaistrutyan Maske Gazmer, Bolso, İdalyo Hübadosa, İdalya Veratarnalu Adem, Uzets Hede Arjekavor Nivermadanil. Mı danil. Yegir Şugan Gıbıdıder, Bınınca Kordzimı Hanutin Meç, Ays Bınınca Otsu Desav. Yegir Partsuz Teinçer, Hanukbanıvor Huyn Mıner, Huyn Bınınca Kordzmı. Isav, Te ais otsa, Mosesi anabadin meç çinats otsin replikane, aysinkan nmanutyunne. Yev çinvadze, berinci ayn harazat gedorneren, vor Mosesi berinci otsa çinvadze, yev vor baestinen masnavor pervadze aysnvadagemar. Yevidalatsin hokçete hübadose, avadats, Boris Gavesak bese, yepavagan parçer kinme bacarets, ait otsa kınets, edi daraf, İdalya, yev, Milani, Saint Ambrose yegeretsin nabirets, yev ait yegeretsvo araşnortnera havadatsin, որ իսկավես ասիգա Մոսեսի շնաց բրինցե օցին բրինցն է, և այդպես հայդարարեցին ժողովրդին, և այսօր բազմաթիվ իդարացիներ այդ եգերեցին մեջ գերթան այդ բրինցե օցին արջև կգնան, երգրվակություն գնեն, գխաչագնքեն, և այդ բրինցե օցը գվաշտեն. Prince Otsin başlamunca da gayvin geçerler bir. Gönerek var yerpemin sayınızkı parçıratsının yev knatsalner anan kiskırlar kartınlar. Az masna or çemdir, sefer mi askın. Vorov hima desnen te iç, Prince Otsir gan mer gen kerun meç. Մեր հոգևոր փորձարկներում մեջ, որ գրնանք սանան պաշտել, առանց կիդակցելու, որ սխալ բաներ կպաշտենք. Կաթեդրալներ, դաջարներ, ճարտարապետական քլուխ կորձոց եղող մեծ եկեղեցներ, որոնց կհանդիպինք Իտալիայի մեջ, Ֆրանսիայի մեջ, Գերմանիայի մեջ. Եվ ասոմ շատերու բաշտամունքին առարգային։ Տարձ երգ բաշտենք գրոնական ծևագերվություններ։ Մեր նախահայրերը բադարակի մեջ Հիսուսը գտեսնեին, Հիսուսով գլեցվեին, և երբ եկեղեցին թուրս կուկային, բոլորովին փոխված կլլային, հոգևորապես։ Եվ այդ աստեցյունը, որ գգրեին բադարանքի ընտացքին, ամպողջ շապատ իրենց հետ գլար, նորոգված, գասուրված կերբով գշանվագեին ամպողջ շապտվա իրենց գյանքը, հիմա ներգայիս մեր ժողովորդը լա, ուրիչ ժողովորդները լան, որ եկերս կերտան, գամ այն է, որ իրենց վերջին նորացեղություն հակուստը ծուցնելու, գամ իպև բարձ սովորություն, գրոնական բարդագանությունը գադարած լալու համար, և երբս ես ինչ տեսար բադարակի մեջ, բիդսեն կերեցիկ նվակ, կերեցիկ բատմուջաններ, խունք, մոմեր, և ես վերացա,
Սկացական վիճակը գրնան այս բաները մեզի դալ, ճիշտ է, բայց այդ սկացական վիճակ է, հոգևոր վիճակ չէ, մեր հոգին չփոխվեցավ, որովհետև Հիսուսը չտեսանք, Հիսուսը է, որ միայն գրնա մեզ փոխե, և այդ սկացումը միայն հինգ վարյան պիտի դևե, հինգ վարյան վերջը այլևս այդ սկացումը չգա, մինչև որ եկեղեցին դուրս ելես այդ սկացումը մարացե. Բայց երբ Հիսուսը գրեցնես, երբ Հիսուսով գրեցվիս, այդ սկացումը մնայուն է, ամփոփ շաբաթ քեզի հետ երթա, որտև Հիսուս գաբրի կումեջս, մենք Մովսեսը ունինք, հոգևոր առաջնորդներ գրնան Պաշտամունքի Արարգաթառնով, հոգևոր առաջնորդներ, որոնք իրենց մասին այն գաղափարը տված են ժողովրդին, որ առանց իրենց եկեղեցին չի դառնար, առանց իրենց գրոնքը գոյություն ստանալի գտատրի, առանց իրենց ոչ ժողով գլա, ոչ պատարակ գլա, ոչ մգրություն գլա, ոչ հաղորդություն գլա, և եկեղեցին պետք է կոծվի, եթե իրենք չգան. Կանադա դուն մգայցել էի, մամիկը ինձ եսավ, դուն ինչ գնես, ըս ես կկարոզեմ, ըսավ դուն ոծված ես, ըսի աստված զիս ոծած է, ըսավ չլվար, ըսավ պետք է առաջնորդ նարքես ոծե, որպեսի դուն գարենաս կարոզեմ, և եթե 12 առակյանները կալուլան հիմա, իրենք իրան պիտի չունենան ոչ կարոզելու, ոչ էլ գրոնական բարդականություններ կատարելու, որովհետև նույն առումով ոծված չեն։ Թարցյան, մենք գրնանք հավատո հանկանակը բաշտել, մեր հարանվանությունը բաշտել, մեր եկեղեցին բաշտել, իպր միակ ճշմարիտ հարանմանություն, իպր միակ ճշմարիտ հավատո հանկանակ, իպր ճշմարիտ եկեղեցի հարանմանություն, ինչ է հավատո հանկանակը, ինչ է աստվածապանությունը, ուրիշ ոչ մեկ բան, եթե ոչ գարկ մարդոց գարձիկները, գաղափարները, Աստծո խոսքը մեկնելու ցեմը, այս է հավատո հանկանակը, մեկ եկեղեցի մեկ հավատո հանկանակ ունի, ուրիշ եկեղեցի ուրիշ հավատո հանկանակ ունի, աստվածաբանության մեջ դարբեր-դարբեր սիստեմներ կան, ամեն աստվածաբան իր գաղափարը, իր գարձիկը հայտնած է, և մենք ասոնք գրնանք պաշտել, և գրնանք սել, իմ հավատո հանկանակս գադարյալ հավատո հանկանակ, ու իներ այդպես կսեն, երբ կսեն իմ է օրթոդոքսոս, Հատիկ ասել է, որ բոլոր պերաններ պետք է կոցվին, ես միակ ու ապար մարդնեմ և երգինք երտանիք միակ անձը, արժանի անձը, այդ է, ու ապարություն, առանվանություն, հավատո հանկանակ։ Ուրիշ բան միևս հիշեմ, այսր միոնավոր հոգիներ աշխարհի վրա կխաչակնքեն, և եթե հարցնես թե ինչ է ասոն նշանակությունը, չախչախիչ մեծամասնությունը պիտի չգրնա լավ պատասխան մտավ, ոմանք պիտեսեն ես այսպես վարժված եմ, ոմանք պիտեսեն իբր սովորություն գնեմ, ուրիշեր պիտեսեն մեր եկեղեցին կպահանջեն մեզ մի որ խաչակնքեն, լավ ինչ է ասոր նշանակությունը, պիտի չգրնան բանմսել։ Խաչը այսօր ավելի կարևորություն ստացած է, քան խաչյալը, խաչյալը գանդեսվի, բայց խաչը ամեն բան գլա, իսկական խաչակնքումը պետք է նպատակ մեհեդապնդե, պետք է նշանակություն ունենա, պետք է պատկան ունենա, ամեն անգամ, որ մեկը գխաչակնքե և հավատացյալ է,
ait haçakın kumu bette nişanage o haçar Kristos parkudam vartun kusur parunovut zis pergetsiş. Aynadem haskınaliye. Napadakimin çarayets. Zasvats tarapanets. Hisusu başlets. İskete ana başkar megne yevdi haçakın ke ait haçakın kumu bette nişanage o haçar Kristos ku tapat arunot imal mehteres lva imal mehteres makre im hokisan pırge avasi yegav kıdav ir arjeka yev lvatak grabaştuna zasvat gorsan sner gınışanage pais miyunun adem zayn verakıt nelu papak mı denç mı gentatre ինչը ցարման այս բոլորին գիտակցին մերից կգան միջագին դուրս կալ բոլոր բաներեն որոնք սխալ են որոնք միջոցներ են եւ ոչ թե բաշտամունքի արարգա բաներ քնադեն միջոցներ իբրև միջոցներ բայց ոչ իբրև բաշտամունքի արարգաներ Եվ զասված ենք մեր միակ բաշտամունքի առարգան, կրված է, որ քո աստված բաշտես, ու անոր միայն երկրպագությունես։ Մարդկային սրտի մեջ ձարան մգա աստծո հանդեպ, և կաշխատի զանազան ցևերով այդ ձարավը հակեցնել, գրավաշտությունը ուրիշ բան չէ, եթե փնդրդուկմը, բաշտել փանմը, որպեսի այդ պանը, այդ առարգան, այդ գուրկը, իր այդ հոգևոր հակեցումը ձարավը հակեցն է։ Եվ այդ ձարավը գրնահակիր միայն, երբ աստված մտնե մարդուն սրդեն ներս։ Ուրիշ որ եվ է ծևով այդ ձարավը գարելի չէ հակեցն է։ Եվ որպեսի աստված մտնե մեր սրդեն, մեր յանքեն ներս, մենք պետք է ավաշխարենք, որովհետև աստված չի կրնար մտնել սրդեմ ներս, որոն մեջ մեղ կա, որոն մեջ բրձություն կա, և ավաշխարել կնշանակել, դեսնել, ընդունիլ, խոստվանիլ մեր մեղավոր լալը, և խոստվանիլ մեր մեղքերը, և խնդրել աստուծմեն, որ կամտնե մեր սրդեմ ներս, մակրե, սրպե մեր մեղպերը, պրգե մեր հոգին և մեզ իրեն զավակներն է։ Եվ երբ մենք այդպես կավաշխարենք, աստված գուկա գմտնե իր սուր պոտյովը մեր սրդերեմ ներս, գպնագի մեր սրդերում մեջ, մենք գլանք աստծո իսկական դաջարները, որոն մեջ սուր պոքին գպնագի Եվ գհակենա այդ ձարավը, որ ուրիշ ոյև է ծևով, ոյև է միջոցով չգրնար հակենա։ Մեր մեջ կտնվով սիրելի անավաշխար հոգիները այսօր գհրագրեն, որպես աստծո թարմը, և իրենց համար դիտաղոտ եմ հիմա, որովհետև միակ ճամփան, երգինք առաջնորդով, և միակ միջոցը երկրի վրա ուրախ և խաղաղ յանք մը ապրիլ աստծո հետ կարելով գարել գնա։ Հրավիրենք զաստված այսօր, որ կա մտնե մեր սրդերեն ներս, պրնե մեր ցերքեն, առաջնորդե մեզ այս յանքի մեջ, անապատային այս ճամփորդության մեջ, մեր սիրտը խաղաղությամբ և ուրախությամբ կլեցնի։ Եվ մեզ պատրաստ է մահվան օրվան համար, կամ Քրիստոսի կարուսյան համար։ Եվ ես հիմա մեր անավաշխար սիրելի եղբայր քույրերուն Պերնով զրկումի աղոտ բիդանեմ։ Եվ ձեզ մի անոնք, որոնք այս բետկը գսկան, ավաշխարության բետկը, իրենց որ կյանքի մեջ ամենին կարևոր բետքն է,
ait aorkin irents mtken amen tolsen angertsoren yev amenaselen verche to havadan vor astvats lsets ait aotka yev forgets irents hokin pars havatko menk gernan isusa ais argomer forgechinet uremen havotenk oder Իմ սրտիս մեջ ծարան մգա քեզ յանտեք։ Այս արդու, այս եկեղեցին եկա այդ ծարավը հակեցնելու համար։ Քեզ կպնդրեմ։ Առանց քեզի ես գործված եմ։ Մեղավոր եմ ով դեր, չեմ ուզեր ինձ ինձ արտարացնել, այդ պարկ ու դանվորդուն որմած պարեկուլ աստված ես։ Քեզի ուկամ իմ փազմատի մեղտերովս, եվ գխնդրեմ, որ Քրիստոսի սուր պարյունով զանոնք լվաս, մարգրես, սրպես, զանոնք ներես, եվ իման մահորքիս պրգես այս արդու։ Ուզեմ քու ջանպուտ մեջ կալել, ուզեմ վայելել բոլոր այն հոգևոր օրհնությունները, որ ինձ համար պատրաստած ես, եթե քեզի թարնամ։ Փառք ուդան, որ լսեցիր այս աղոտքս, և ներեցիր իմ մեղքերս, և փրկեցիր իմ հոգիս, օգնեի ինձի, որպեսզի գարենամ քեզի հետևիր, և ինձի կարճությունը, որ քեզ վգայեմ, ուսեմ մնացած կյանքս քեզի համար ապրել, քեզի ծառայել, և քեզ փառավորել։ Բրջիս պատվականանով գխնդրեմ Փառքիդ համար, ամեն։ Վերջին երկեն առաջ, Սայմո դեր ոսցար մեզ մեզ շատերում, որ գիտնակ թե ինչ են մեր գուրկերը, և թե այդ գուրկերը, որոնք մեր արյույա գենքի մեջ հաճախ մեր արջևն են, որոնց հետ կսպարենք, որոնք կբաշտենք, որոնց մեր ժամանակը գուտանք, մեր տրամը կատկացնենք, այսօր արիտ մնդա, որ այդ գուրկերըն ձերպածատվինք, և կանտենք, պշենք սանք, և իրական աստվածը բաշտենք, հիմա երկով և ավքով կբաշտենք։ Բանակ մեի երկարանդ իր 446 էրորդ երկինց, իր 446 երկենք առաջին երկրորդ և վերջին համարը, 446 վերջին համարը ոտքի վրա։ Oh,
Yevanor vor garovetses anpits pahel yev ir parkin archev anarad gainetsnel tsntsutnov mer perchin mimiyain astutzo mer der Jesus Christosi tserko park umetsutyun zorutyun yev ishanutyun polor tareren arech uhima yev polor tarerumech. Amen.